վարչապետ, իսկ ռուսական կողմից Հայաստանի նկատմամբ սանկցիաները դուք արհեստական լարվածություն եք համարում Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Դուք նշեցիք, Գիտեք ինչ, տեսեք, դուք տեսեք, սանկցիաներ եք դուք ասում, բայց նման խնդիրներ անընդհատ են լինում։ Այլ բան, որ հիմա լուսաբանվում է։ Այսինքն լուսաբանվում է Հայաստանում գործող ձեզ հայտնի ուժերի շրջանակների բանով, հետաքրքրվածության բերումով, ծախսերով եւ այլն։ Այսինքն աշխատանքային հարցեր ԵԱՏՄ ոչ միայն Հայաստան, Ռուսաստան, ԵԱՏՄ-ի բոլոր երկրների մեջ այս կարգի աշխատանքային հարցեր լինում են ամեն անգամ Եվրասիական տնտեսական միության բարձրագույն տնտեսական խորհրդի նիստում, միջկառավարական խորհրդի նիստում օրակարգում մենք տասնյակ հարցեր ենք քննարկում, որոնք կապված են այս նման երևույթների հետ, ֆիտոսանիտարական հարցերի, ստանդարտների, արտահանումների, վերաարտահանումների, ապրանքների ծագման հետ կապված խնդիրների, որովհետև բոլոր երկրներն էլ Եվրասիական տնտեսական միության շահագրգռված են եւ ընդհակառակը անհանգստացած են, որ չլինի այնպես, որ երրորդ երկրների ապրանքներ ներկրվեն ԵԱՏՄ երկիր, դառնան ԵԱՏՄ ապրանք եւ վերաարտահանվեն ԵԱՏՄ ուրիշ երկիր։ Այսինքն այս պրոցեսները մենք անընդհատ ենք, անընդհատ, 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 անընդհատ։